Սրանք Եկատերինբուրգյան ապարանջաններն ուղղված առաջին 1001-ի սպիզ մեր քաղաքականությունից առաջ այս երեք անտիկ վաղ անտիկյան հավանաբար 5-4 դարեր ոցագլուխ ապարանջաններ են եւ շատ լավ երևում է ոցիեր գլուխները վրան։ Մոտավորապես նույն ժամանակով է նաեւ երկաթե տեգերը, սակայն շատ ավելի վաղ են, հավանաբար 18-17-րդ դարեր այս վանակատից պատրաստված հավանաբար Նիզակի ծայրի, Տեգի ծայրի հատվածը մի քանի շատ թաղումներ կան դամբարանում եւ մի շատ հետարքիր անոթ իմաստ ծորակ, թրջնակերպ ծորակ, որը բնորոշ է Սյունիքի տարածքին եւ Իրանի հյուսիսարևմտյան շրջաններին, սա մոտավորապես 19-րդ դարերն է մեր թվականությունից առաջ։ Իսկ պարբերաբար դամբարանում սկսած 18-րդ դարից մեր թվականությունից առաջ մինչեւ մեր թվականությունից առաջ հավանաբար առաջի դարը 4-5 անգամ թաղումներ են արվել։ Ուրիշ ինչ չէր գտել նորմալ։ Այստեղից հայտնաբերվել են, ես ասեմ, 4 արկղից ավել խեցու բեկորներ, ըստ որում դրանք և ուշ բրոնզե դարերն են, և երկաթե դարերն են։ Մի քանիսը կարող են ուղղակի ներկայացնել, որովհետև դրանք պիտի հավաքվեն բեկորայիններ։ Ու պատկերացրեք 3 մեծ թասեր, որոնք երրոտանիներ են, փոքրիկ 3 ոտքերի վրա անոթներ են։ Պատկերացրեք մի կանթանի սուր ելուստով բրգակի վերին մասում շուրթի մոտ, հրաշալի սափորներ, դարձյալ սև փայլեցրած։ Այս գույնի այս անոթի մասերը, որոնք հավաքվելու են։ Եվ 4 արկղից ավել կենդանական ոսկորներ, խոշոր եղջերավորմաններ, եղջերավոր թռչուններ, չեմ կարող ասել գիշատիչներ կան թե չէ, որտեղ դա կենդանաբանը պիտի ասի, բայց ես խառնած դամբարանից մենք պարոն Փաղևաջյանի հետ միասին նաև 4 տարբեր մարդկանց մասունքներ ունենք, ոչ ամբողջական, բայց ունենք, որոնք միանշանակ խոսում են թաղման ծեսի մասին և դամբարանի մասին։ Արշավախմբի ամբողջ գործունեությունը եւ ոչ միայն զորաց քարերում պատմամշակութային արգելոց թանգարանների եւ պատմական միջավայրի պահպանության ծառայության մեր կազմակերպությունը գիտական պետական կոմիտեի ֆինանսավորմամբ իրականացնում է 2 զուգահեռ ծրագրեր, որոնց շրջանակներում ոչ միայն զորաց քարեր հնավայրում, այլ նաև հանրապետության մի քանի կարևորագույն կամ առանձնակի նշանակություն ունեցող հնավայրերում իրականացնում է պեղումներ։ Կոնկրետ զորաց քարերի հնավայրի պեղումները սկսվեցին օգոստոս ամսվա կեսերից և մինչև օգոստոս ամսվա վերջերը, որի ընթացքում բազմաֆունկցիոնալ մասնագետներից կազմված արշավախումբը ղեկավարեց մեր հարգարժան գիտնականներից մեկը, պարոն Ֆիլիպոսյանը, և որոշակի մտայնությամբ արշավախումբը սկսեց իր աշխատանքները և հասավ որոշակի արդյունքների։ Ինչ արդյունքներ արձանագրվեցին, ինչ ունենք այսօր, մանրամասները կներկայացնի թերևս արշավախմբի ղեկավարը։ Ես էլ մի փոքր նախաբանով սկսեմ, տեղյակ եք հավանաբար, որ մեր կազմակերպությունում փոփոխություն է տեղ ունեցել ղեկավարների, և շատ ուրախ եմ, որ աշխատանքները, որ իրականացնում ենք այս համակարգում, և որը ղեկավարում է նաև հիմնարկի ղեկավար անձնակազմը, շատ ուղղորդված, գիտական և նպատակային են, և աշխատանքները արվում են համահունչ, ըստ որում բոլոր աշխատանքները բաց են, և դրանք դուք կարող եք և տեսնել, և նկարահանել, և նաև անհրաժեշտ տեղեկատվությունը ստանալ։ Մի արշավախումբ արդեն աշխատել է Դահուցագրտի հնագիտական արշավանքում Լեսևանի ավազանում, արշավախմբի ղեկավարը Միքայել Բադալյանն էր, որը դարձյալ մեր ծրագրի աշխատակիցն է։ Ես հիմա խոսեմ այն նյութերի մասին, որը սեղանի վրա ցուցադրված են և որը առնչվում է, այսպես, բավական քննարկվող զորաց քարեր հնագիտական հուշարձանի հետ։ Այստեղ պեղումները մենք սկսել ենք 2014 թվականին, 2015 և 2016 թվականներին հիմնականում չափագրման, լուսանկարահանման և այլ աշխատանքներ են կատարվել, տեղազննության աշխատանքներ են կատարվել, և այս տարի կրկնեմ պարոն Փաղևանյանի խոսքը, գիտության պետական կոմիտեի աջակցությամբ և ֆինանսավորմամբ մենք տեղումներ ձեռնարկեցինք այս հուշարձանում։
միանշանակ խնդիր կար հնագիտական համակողմանի ուսումնասիրության արդյունքում վերհանել այս հուշարձանի պատկանելությունը, գոյատևման ժամանակաշրջանը, մշակութային փոփոխությունները, որ այստեղ տեղի են ունեցել, եւ հիմնականում այն դամբարանում, որը առավել վիճահարույց է եւ երբեմն նաեւ աստղադիտարան հորդորջումն է ստանում։ Պեղումները ցույց տվեցին, որ դա բավական հետարքիր կառույց է, 18 մետր տրամագիծ ունեցող կրոմլեխով եւ արևմտյան կողմից դեպի դամբանախուց տանող ստորգետնյա ճանապարհով։ Ուղի արևմտյան կողմից դու կարող 7 մետր գետնի տակով մոտենալ դամբանախցին եւ իջնել դամբանախցի մեջ, որը եւս շուրջ 7 մետր երկարություն եւ 3 մետր լայնություն ունի։ 2.5 մետրի չափ դամբարանախուցը պեղվել է, մաքրվել է եւ հայտնաբերված նյութերը թույլ են տալիս ասել, որ այստեղ գոնե թե 4 տարբեր շրջափուլերում թաղման արարողություններ են իրականացվել։ Ամենավաղագույն նյութը, որ ունենք այս դամբարանի ամենաստորին հատակից, դա մոտ առավելապես 18-17-րդ դարերին թվագրվող միջին բրոնզեդարյան գունազարդ խեցեղենի բեկորներն են։ Եվ որքան ես եմ հասկանում, ամենայն հավանականությամբ, երբ կառուցել են դամբարանը, այս միջին բրոնզեդարյան դամբարանն արդեն եղել է, այն հիմնահողային է, գետնի մեջ է փորված։ Եվ դրա վրա, այն հարթեցնելով, դրա վրա կառուցել են քարաշար այն դամբանախուցը, որը այսօր ունենք։ Թաղումները կատարվել են նաև 15-14-րդ դարերում մեր թվականությունից։ Այո, խոսքը մեր թվականությունից առաջ է, անկասկած։ 15-14-րդ դարերում մեր թվականությունից առաջ ուշ բրոնզի շրջափուլում, 11-9-րդ դարերում մեր թվականությունից առաջ վաղ երկաթի շրջափուլում, դարաշրջանում կամ, եւ հետարքիրը, որ այս դամբանախցում մենք ունենք նաեւ 5-4-րդ դարերի եւ մեր թվականությունից առաջ առաջի դարի հավանաբար մանկան թաղման ուրեմն փաստ։ Ցավոք, դամբարանը հանում թալանվել է եւ դամբարանի ծածկասալերի մի քանիսը, ծածկասալերից մի քանիսը կոտրվել եւ ընկել էին դամբանախցի մեջ։ Ինչ որ առումով սա գոնե թե պահպանել էր թալանված, թալանումից ինչ որ չափով պահպանված նյութը, ծածկասալերը ծանր են, տոննայից ավել դժվար էր հանելը։ Եվ մենք զգուշությամբ, տեխնիկայի օգնությամբ այդ սալերը բարձրացրենք, տեղադրել իրենց տեղերում ու աշխատել դամբանախցում։ թալանման փաստը ըստ էության նաև խաթարել է հնագիտական շերտերը եւ խառնել է նյութը։ Ու բնականաբար դամբարանի կենտրոնում պիտի թաղումը լիներ եւ գանձախույզները, որոնք հավանաբար 1000-1500 տարի առաջ են այդ ամեն ինչը կատարել, մտել են դամբանախոց ինչ որ ճանապարհով, կենտրոնական մասը խառնել են իրար, լցրել դեպի պատերի տակ եւ հավանաբար տարել այն ամենաարժանավորը, ինչ իրենց համար արժեքավոր էր։ Պեղումների ընթացքում այստեղից հայտնաբերվել են 4-5 արկղ, մեծ արկղ, խեցեղենի բեկորներ, մոտավորապես 5 արկղի չափ տարբեր կենդանիների, հավարար զոհաբերված կենդանիների, ոսկորներ, դրանք խոշոր եղջերավորանասուններ են, մանր եղջերավորանասուններ են, այստեղ կան թռչունների ոսկորներ եւ այնուամենայնիվ թալանումից հետո հայտնաբերվել է նաև մեծ քանակությամբ մետաղական նյութ, ասեմ 5 երկաթե տեգեր, նիզակներ, փոքր նիզակներ, երկաթե կեր դանակ, 10-ից ավել բրոնզե ապարանջաններ, մոտավորապես 10-ի չափ մատանիներ եւ ականջողեր եւ շատ հետարքիր ուլունքներ, որոնք սարդիոնից են, քարից եւ կան կավից պատրաստված, լավ թրծված կավից պատրաստված եւ ջնարակապատ, այսինքն հալած ապակիով ծածկված ուլունքահատիկներ, բաց կապտականաչավուն գույնի։ Իսկ մենք ունենք կլասիկ ուշ բրոնզեդարյան, երկաթեդարյան, ապանև անտիկ շրջանի թաղումներ, որոնք կատարվել են նույն դամբարանի մեջ, քանի որ դամբարան կառուցելը հեշտ չէր, այն հսկայական բազալտե քարերով է շարված, ունի
ուղանկյուն տեսք արևելք արևմուտք կողմները շում և բնականաբար նման դամբարանները պարբերաբար օգտագործվել են թաղման արարողությունների ժամանակ։ Ասեմ նաև, որ դամբարանում իհարկե խաթարված վիճակում և ոչ ամբողջական հայտնաբերվել են նաև մարդկային մնացորդներ, գոնե թե 4 գանգերի բերկորներ ունենք, որոնք մեր հնամարդաբանները ուսումնասիրեն և ավելի կոնկրետ կարող ենք ասել, ինչ սեռի, տարիքի, անձանց հետ գործ ունենք։ Մի քանի կարևոր խնդիրները նաև թույլ տալիս մեկնաբանել գտածունների այս ամբողջ խումբը։ Ու առաջինը, որ վաղ երկաթի դարաշրջանում Սյունիքի այս հատվածը բավական մեծ մշակութային կապեր է ունեցել իրանական սարահարթի հյուսիսարևմտյան շրջանների հետ։ Դա վկայում է բաց դարչնաշականակագույն է ծորակավոր անոթի բեկորը, որ սեղանիրա տեղադրված է, նման անոթները հանդիպում են Սյունիքում և բավական շատ են իրանի հյուսիսարևմտյան շրջաններում, մշակութային կապերի կարևոր դրսևորում է սա։